Բայց սկզբում քան պետք է Հայաստանի հանրությունը չփոխատուցի։ Ինչ է սովետի բանկերը ունեցած փողերը։ Չէ, որովհետև մենք ընկել ենք սովետական միության իրավահաջորդ ճանաչման Ռուսաստանի հետ զրոյական տարբերակ, որով մենք Ռուսաստանին ենք փոխանցում բոլոր ակտիվներն ու պասիվները, այսինքն բոլոր արտաքին պարտքերը եւ ներքին պարտքերը, ովքեր որ կար Ռուսաստանը պետությունը ինքը ուներ, դա ասի ամեն Ռուսաստանի իր վրա դրած կարճ ասած։ Եթե Ռուսաստանին փող էին պարտք, ՍՍՄ-ին փող էին պարտք, այդ պարտքը դարավ Ռուսաստանի պարտք, եթե ՍՍՄ-ն էր մեկին պարտք, էլի դարավ Ռուսաստանը։ Մեր վրա ես այս պատմեմ, որտեղ ես Թերանում եմ այն ժամանակ, օրինակ մենք մի շենք կար, որը ժամանակին ներգաղ կոմիտեներ Հայաստանի կառուցել, մենք վերահսկում էինք բարձ բուն իմաստով, վերահսկում էինք զինված կալաշնիկովներով, դա 93 թվականի դեկտեմբերն է, հետո հրանգա եկավ Երևանից հանձնել այդ շենքը ռուսներին, որտեղ ռուսները մեզ ասացին, որ մենք ձեզ ծորեն չենք տա, եթե շենքը չտաք մեր ղեկավարությանը։ Մեզ էլ ղեկավարություն զանգեց, ասեց ես վիճակում եմ, չենք հանձնել շենքը իրաց։ Մենք էլ մի շաբաթի շտակրել էինք տվել այդ շենքի համար, հանձնեցինք փորփոշման գնացինք դու ինչ անենք, ասացին չենք տա, ծորեն չենք տա, զենք չենք տա, ես չենք տա, ինչ չենք տա, արդեն մեզ հարցա։ Դիտակի զրոական երա բոլոր հարաբերությունների միջև է, ոչ եւ զրոականի պարագայում ես էլ էի մտածում, որ տեսեք, մենք մասնակցել ենք այդ երկրի պաշտպանությանը, մենք նաեւ նպաստել ենք այդ երկրի զարգացմանը փոխադարձաբար իհարկե, ոնց որ հիմա այսպես մեկը հայրական տանը լավ էր ապրում, ուրախ երջանի, հետո հարց գնաց, ասում է չէստեղ լավ չի, հետո հորս տունը, հիմա այսպես էլ այս ժողովրդի մի մասը այդպես է մտածում, այս ժամանակ լավ էր, այս ժամանակ այսպես էր, հիմա այդ մտածելակերպը բանը դրիմ այլ կարգավիճակ է, եւ իրավաբանական եւ համաշխարհի մասին։ Հիմա ի վերջո այդ զրոականը ճիշտ վարվեցին թե ոչ, կարծոք հնարավորություն այդ զրոականը չենալը եւ հաշվարկով պահանջելու, որ ուծեմ ենք պաշտպանենք ծովի այդ բանը, հսկայական երկիրը եւ իրավունք ունենք ավելի բարձր։ Խոսքը իհարկե չի գնում պաշտպանության մասին, որովհետեւ արյունը ինչ ունի, ոնց է հաշվարկելու, ինչ արժի։ Իմ երկու պապերը հայերական պատերազմի ժամանակ զոհվել են, ինչ արժի իրանց կյանքը, իմ ծնողները հետևաբար որպ են մեծացել, ինչ արժի այդ ողորմության տառապանքը, դա ինչ ունի։ Խոսքը գնում է տնտեսության մասին, այսինքն կա ինչ-որ տնտեսություն, որը պետք է բաժանվեր որոշակի համամասնության։ Բայց ես կարծում եմ մենք ճիշտ արեցինք, որ գնացինք զրոյական տարբերակի, բացի Վրաստանից եւ Ուկրաինայից բոլորը գնացին եւ փորձ ցույց տվեց, որ Վրաստանն ու Ուկրաինան ոչինչ չկարողացան ձեռք բերել։ Ասեմ ինչու։ Որովհետեւ նախ որևէ մեկը բացի Մոսկվայի ամենավերևում մի փոքր խմբից չգիտեր ընդհանրապես ՍՍՄ-ը ինչ ունի, այդ թվում նաեւ արտասահմանում։ Մի մոռացեք, որ ՍՍՄ-ը հսկայական սեփականություններ ուներ արտասահմանում, դեսպանատների անշարժ գույքի, բանկերի եւ այդ բաների տեսքով։ Այդ ամբողջը գաղտնիավորված էր եւ ՍՍՄ-ը պահում էր, այսինքն մենք դրա մասին տեղեկություն չունենք, հետեւաբար փայլաբաժին չեն կարող պահանջել, այսինքն իրանք մեզ կարող են ցույց տալ իրականության 50%-ը եւ ասեն սա։ Մյուսը նաեւ որ այն պարտքերը, որոնք ՍՍՄ-ին էին պարտք, ըստ էության անհույս պարտքեր էին։ Օրինակ Սիրիան 10 միլիարդ դոլար պարտքեր, մի հետ կան Իրաքներ պարտք, ինչ որ Վիետնամը, մյուսը, Կուբան 17 միլիարդ, Ռուսաստանը ջրեց ես վերջից այդ պարտքերի մեծ մասը, որը դրանք անհույս պարտքեր են։ Ասեն որտեղ էս Կուբան 17 միլիարդ դոլար փոխտ։ Ասեն ենթադրենք մենք ստանանք փայաբաժին Կուբայի այդ 17 միլիարդից 200 միլիոնը մեր ելն է։ Ոնց ենք Ֆիդելին ստիպելու, որ այդ 200 միլիոն դոլարը մեզ ինչ ազգային իրավունքի համար չեն գրած։ Անվճարունակ է, երկիրը անվճարունակ է։ Դուք այսօր եթե մեկին պարկ եք տվել, այ եւ նա ոչինչ չունի ձեզ վճարելու, դուք կարող դիմեք դատարան եւ դա չեն կարող որևէ բան, դատարանը որոշում է կայացնում, ու որոշում կայացնի։ Չէ, դիմեի Դուրինը սնանք ճանաչին եւ մենք չստանայինք ոչի, բայց դիմել իրավունք։ Բայց մենք, չէ, նայեք, հաց հետեւյալն է, այն եմ ասում, մենք թե ով ինչ ոնց է, մենք այդ ինֆորմացիան չենք տիրապետում, հիմա էլ չենք տիրապետում։ Դուք չգիտեք ինչ, ես էս կոնկրետ ասեմ, երբ որ դեր այդ խոսակցությունները գնում են, ես Թեհրանում եմ։ Ուրեմն ռուսները իրենց դեսպանատնից, որը հսկայական տարածք է, էլի ամեն ինչով,
ամեն օր օթանավերով 1852-ին ադեսպանատունը հիմնվել։ Ուրեմն հին գորգերը, հայլիները, կահույքը ասես բերվում էին Ռուսաստան էին տանում ամեն օր, ասես դրանք միլիոնավոր արժեքով բաներ, որտեղ իրանք վախում էին, որ կարողա զրոյական տարբերակի չկա, իրանք վերջում պատերն էին դեմ տանում, ես ասել են հեսա, եկեք այս պատերի գինը կիսվենք, իսկ այնինչ այդ մեջում դե մեջը կային այնպիսի գորգեր, որ դեսպանատան արժեքի կեսը ունեին այդ գորգերը, այսինքն կամ այդ արվեստի գործերը, ուզեմ ասեմ, մենք այդ ինֆորմացիան չունեինք իրականության մեջ, ինչա կամ ՍՍՀՄ դրսում հսկայական ֆոնդեր ուներ, որը օգտագործում էր այդպեսած տարբեր ներպատակներով այդ թվում հետախուզական, այսինքն որ բանկերում փողեր կային դրանց միլիոնների եւ 100 միլիոնների, այսպես այդ զոլոտը պարտի, որ ասում էին այդ բանը, ով դրա մասին լուր ուներ, այսինքն այսինքն եթե դու չգիտես ինչա, դրա շուտ չես կարող հայցի դիմես։ Իրավունք ունենք, թե չունենք։ Իրավունք ունենք, բայց իրավունքից օգտվելը նպատակահարմար է, թե չէ։ Ես գտնում նպատակահարմար չի, մյուս մի մոռացեք 92 թիվը։ Ես շատ կոնկրետ եմ ասում։ Կար շենք Թերանում, ռուսական դեսպանատան դիմացն է, որը ժամանակին Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունն է կառուցել հայերի նվիրած հողի վրա, որը ներգաղթա կազմակերպել, հետո այդ նվիրվելա սովետական դեսպանատունը։ Հայերը միշտ ասում էին Հայոց տուն, որտեղ այդ տեղից գնացել են Հայաստան եւ այլն։ Մենք այդ շենքի շուրջը վեճ ունենք։ Մենք ֆիզիկապես կալաշնիկովներով այդ շենքը պաշտպանել են ռուսներից ամիսուկես համարյա, որ չգանանք, այդ ռուս չեն անում դե զինված կան, որտեղ մի քանի դիժդաշնակներ ունենք, այնտեղ որ ասում են բոլորին խփել։ Բայց երբ որ Ռուսաստանը քո վրա ճնշման մեխանիզմ ունի, շատ պարս, ինչ է 92 թվի դեկտեմբեր եմ ասում, մեղրին փակ էր, ամբողջը հաշ չկար, մենք օրերի հարցեր, եվ քեզ զանգում ասում է երկրից նախագահ, որ տղեր, համը մի հանեք։ Ռուսերն ասում են, որ եթե այն շենքը չտանք, մենք հաց չենք տա, մենք երկու օրվա հաց ունենք ընդհանրապես։ Եթե դուք շարունակեք եւս մի շաբաթ, մենք հացի սով կունենանք։ Մեր փամփուշտը վերջանում է Ղարաբաղում։ Մենք դրա դիմաց խոստացել ենք, որ ասենք 2076 զենք կստանանք իրանցից։ Ինչ անեմ, չտանք։ Եվ այդ ձեր հերթով մեզանից քամելու էին, ոնց որ հերթով քամեցին էս ամբողջ բաները տարան, չէ՞, հիդրոէլեկտրակայաններ, ցանցեր, մի բան տվեցին տարան, մի բան ծնա, եւ այդ վիճակի մեջ էինք, այսինքն։